սիրելի բերքաբերցիներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Նախորդ անգամ կներեք, որ եկանք ոսկեպար գիրանց բերքաբեր չմտանք։ Բերքաբերը ինձ համար, այսօր որ ասում եմ բերքաբեր, ես հասկանում եմ կառուցվող տներ, որովհետև այսօր բերքաբերը ինչքան հասկանում եմ մեր առաջատար գյուղերից է, այդ 16 միլիոնի ծրագրերից օգտվողների, ու ես ուզում եմ ասեմ, որ դրա համար շատ ուրախ եմ։ Բերքաբերում մի հատ ուրիշ ծրագիր էլ ենք անում, ես հույս ունեմ այդ ծրագիրն էլ լավ կընթունեք, այդ այգիների տնամերձ հողակտորները նոր բանի, նոր տնկարկներ ստեղծելու, ինչ մշակաբույս ենք ընտրել, տանց, հա, ու ես համոզված եմ, որ ծրագիրը լավ ծրագիր է, պետք է աշխատի։ Իդեան ենա, որ հոն, աստիկ հոն, մեկ ուզենա հոն առնի, իմանա, որ բերքաբերում կարա ծավալ ունենա, ու մենք էլ օգնենք ձեզ, որ որակով տնկիներ ունենաք և կաթիլային ոռոգում և այլն, և այդպես շարունակ։ Եվ կկարողանանք ևս մեկ քայլ անենք, որ դուք այդ կառուցվող մեր երիտասարդություն, այդ կառուցվող տներում հանգիստ խաղաղ ապրի։ Էդ էլ եմ ուզում ասեմ, որ ինչ-որ ռիսկեր կան, մենք այդ ռիսկերը տենում ենք, բայց մենք տենում ենք, որ այդ ռիսկերը կառավարելու ձևը առաջ գնալն է, և պետք է քայլ-քայլ լուծելով տենանք։ Էս է իմ ընդհանուր։ Դուք երկու անգամ լեգիտիմ ձևի ընտրվել եք, չէ՞, քաղաքացական պայմանագրի կուսակցությունը, երկու անգամ կուսակցությունը անցեք, վերջի անգամ 21 թվականին, ասենք ուրիշ խոստումներով ընտրությունները կատարվել են, ժողովուրդը ձեզ վստահել է, ձայնը տվել է և կառավարություն եք կազմել։ Այսօր ժողովրդի մեջ մեծ անվստահություն կա, ասեմ ձեզ, ասենք անկեղծ խոսանք էլի, թաքուն իրար չգովան գնանք, մեծ վստահություն կա, չեք գտնեմ արդյոք այս պրոցեսից առաջ մի հատ նոր ընտրություններ լինի, եթե կընտրվեք, արդեն ժողովուրդ կվստահի ձեզ, ձեր մտածած ձևով կանեք, եթե չէ, չէ, որովհետև նախկին անգամ ուրիշ խոստումներով, ասենք ուրիշ խոստումներով հաղթել էլ այդ պրոցեսը։ Շատ ես ձեզ ասեմ, նախ այդ հարցին, եթե խորհրդանական վերջին քննարկումներին հետևել եք, շատ մանրամասն պատասխանել եմ, բայց չեմ համարում, որ տենց պետք է լինի, որովհետև այդ ընտրությունները, այս ինչ որ մենք անում ենք, աշխարհ քաղաքական գլոբալ իրադրությունների փոփոխությանը մեր արձագանքն է, և կարանք ընտրություն անենք մյուս ամիս, այդ ընտրություններից հետո Ուկրաինայի և բանի Ռուսաստանի մեջ է պատերազմ սկսի, կարա ընտրություններ անենք, մեկ էլ ուրիշի մեջ պատերազմ սկսի, որը մեր իրավիճակի վրա կոնկրետ ազդեցություն կունենա, այսինքն ամեն շաբաթ պետք է, ես էլ եմ ասում, իշխանության խնդիրը, կառավարության խնդիրը, սեփական երկիրը և ժողովրդին ադապտացնելն է այն փոփոխվող իրավիճակին, որը մենք ունենք, որովհետև դա է ապրելու և զարգանալու պայմանը, իսկ մեր նախընտրական ծրագրում մի կետ չկա, որի հետևից մենք չենք գնացել մինչև վերջ և անկեղծորեն։ Այսօր խոսում են, ասում են, բա ասել եք Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունք, բա ասել եք անջատում փրկության համար, մենք գնացել ենք, և եթե ձեզ դժվար չէ այդ հարցի պատասխանները, ես խորհրդանական վերջին ելույթում մանրամասն անդրադարձել եմ դրան, ես ուրիշ բան եմ ասում, ես գինանցում դուք ներկա էիք, որ ես ասացի, որ մենք իմ կարծիքով, եթե ինչ-որ մենք մտածել ենք հաջողվի իրականացնել, մենք մեծ, շատ մեծ բան ենք ստանում, մենք ստանում ենք պետականության իրական ինքնիշխանություն, անկախություն, և 26 թվին լնելու ընտրություններ, և դուք գիտեք, որ ընտրությունների ժամանակ մեկը անցել են այդ ժամանակ, որ գան ասենք սենց քվյարկի, նենց քվյարկի, ես արա, կորոշեք, որ փոխում եք կառավարությունը, կփոխեք, բայց ես այսօր ինչ որ իմաստով, այդ ամեն ինչը հասկանալով, ես ինչ որ իմաստով իմ այդ թվում իմ անձը զոհասեղանն եմ դնում հանուն Հայաստանի Հանրապետության։ Ես գիտեմ, որ ես ամեն ինչը պոպուլյար չի, կներեք, եթե ես այդքան չհասկանայի, ես ինչ գործ ունեի այսօր վարչապետի պաշտոնին, ես զրոյից չեղաստեղից իմ քաղաքական թիմի հետ մենք հեղափոխություն ենք արել, երբ որ ոչ մեկ դա հնարավոր չէր համարում, մենք երկու անգամ բան ենք արել, որը ոչ մեկ հնարավոր չէր համարում, մեկը 18 թվի հեղափոխությունն էր, մեկը ոչ մեկ չէր հավատում, որ մենք 21 թվի ընտրություններում կարանք հաղթենք,